Simonu fajasztani, vérac vacajasztani, hoszkóv piti apré, jérkóv piti apré. Կպատմեք այսօր իմ ծնունդը երգի ստեղծման պատմությունը։ Այսօր իմ ծնունդի երգը ստեղծվեց մոտ 18 տարի առաջ, երբ իմ թոռնիկը դեռ 5 տարեկան, ես մտածում էի ինչ նվիրեմ իմ փոքրիկ գիտյոգին, այն ժամանակ փոքրիկ։ Մտածեցի, հասկացա, պիտի երգի նվիրեմ իրեն, եւ այդ օրը երգեցի այդ երգը, շատ ուրախացա, ցինց գիտյոգա, դե 5 տարեկանում լսում ա երգ, որ իրեն է նվիրված, գիտյոգ լսի։ Հետո ես շատ այսօր երջանիկ մարդ եմ, որ այդ երգը դեռ բոլոր երեխաների ամենասիրված ծննդյան տոնի հետ կապված երգը։ Ես գրում եմ և երաժշտությունը, և բառերը, ինձ համար ոչ մեկը երաժշտություն չի գրում։ Իսկ ալբոմը, որ ներկայացրիք, ասացիք գիտարի հնչյունների տակ է, դուք եք նվագում։ Այո, գիտարը ցավոք, ես նվագում եմ միայն դաշնամուր, այդպես էլ չստացվեց գիտարը, բայց քանի որ չստացվելով գիտար, սիրում էի բարդ ոճը, որը գիտարով է, ու իրանք էլ բոլոր այդ բարդ երգիչները ու զարմանում են, բա ոնց որ դու գիտար չես նվագում, ասում եմ, իսկ դուք էլ դաշնամուր չեք նվագում, նա այդպես, բայց ամբողջ ես ալբոմը բոլորը բարդ ոճը։ Կարևորը նա է, որ ես շատ գոհեմ ասից, որ 3 երգ ունեմ նվիրված Երևանին, Հայաստան, և մի երգ ունեմ Խոնարհում նվիրված ծնողներին։ Լսել եք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի դուստրը ևս կատարում է ձեր երգը, դրա վերաբերյալ մեկնաբանություն կտա։ Ես չեմ կարող ասել ինչքան է կատարում, բայց երգեց, իր մոտեցումը անկրկնելի էլ, որովհետև 3 տարեկան նստած երեխան, ասում են, հայրիկը տող է, ասում են, վարչապետն է, այս ձև է, հասկանում եք, նա արդեն սկսեցի ծիծաղել, մամա տող է, վարչապետն է, իսկ դու ինչ ես անում, ինչով ես բարում։ Բայց այսօր իմ ծնունդն է, ծածել եմ ես արդեն, ու ինձ շատ հուզեց այն փաստը, որ հիմա չկապենք Նիկոլ Փաշինյանի հետ, կապենք իրեն տարիքի հետ, որովհետև 3 տարեկանում երգում են, ուրեմն երգը 3 տարեկանից պետք է։ Ուրեմն Երևան երգից մի փոքր գտող, Երևանը մերն է, մեր պայծառ հարերն է, Երևանը մենք ենք ես և դու, մանկության հուշերս իմ բոլոր երգերը նվիրում եմ քեզ։